Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք տաղավար, տարվա մեր առաջին եթերն է եւ տարին սկսվեց այսպես. Նիկոլ Փաշինյանը տեսա Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու անհասկանալի ծիսակարգի մասնակցելուց հետո Տիրադավ Անուշավան Ժամկոսյանի կողմից իրականացվող ինքը իր տիկինը մի քանի պաշտոնյաներով, քպականներով, այսպես վարչական խայտարակ ռեսուրսներ կիրառելով օգտագործելով իրենք մաքսիմում 2000 մարդ էին կարողացել հավաքել, շարժվեցին դեպի Սուրբ Աննա եկեղեցի, որտեղ Նիկոլ Փաշինյանը բեմից հավաքել էին իր համար բեմ, ներողություն խնդրեց Հիսուս Քրիստոսից, որ նրան մենակ է թողել, մենակ չես, սկսեց վիշապ Ահին իշել իրենց նախկին երգերից մեկը երգել, ու հետո նաև այսօր ինչ է ասել, ըստ էության բացահայտել է 2001 րոպե ավելի կոնկրետ։ Ինչ վերաբերում է Սուրբ Ծննդյան ուխտերթին, ես կարծում եմ, որ այն բավական մարդաշատ է, այնտեղ կային պետական պաշտոնյաներ, քաղաքացիներ, կային զոհվածի մայրեր, մարզերի բնակիչներ։ Մարդիկ կային արտերկրից էին եկել, որպեսզի մասնակցեն այդ երթին։ Ինչն է հատկանշական, այո, այնտեղ կային զոհվածի մայր, օրինակ մեկը Տիկին Գոհարը, որը իր ամենաթանկն է տվել մեր հայրենիքին, գոռում էր Նիկոլ Փաշինյանի երեսին, այն ինչ որ իրենք կան, ավելին վայրերը գոռում էին, որպեսզի փակեն այդ դռները եկեղեցու, որպեսզի դրսից իրենց համար լսելի չլինի Նիկոլ Փաշինյանի խոսքը։ Ահա այսպես էին զոհվածի մայրերը արձագանքում Նիկոլ Փաշինյանին այդ օրը։ Եվ ինչ է ասում այսօր Նիկոլ Փաշինյանը, համեցեք։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, իսկապես շատ ցավալի է, բայց մենք ունենք այն ինչ ունենք եւ այդ Նիկոլ Փաշինյանը իր այսօրվա խոսքում հստակ խոստովանեց, որ այո, իր կազմակերպած ուխտերթի ժամանակ մասնակցել են երկրի պաշտոնյաները։ Սա իր գործելավոճն է, սա իր հնարավորությունների սահմանն է, ինքը ուրիշ բան չի, ինքը պարզապես խոստովանել է, որ այդ մասնակիցների մեծ մասը պաշտոնյաներ էին։ Հիմա եթե այդ պաշտոնյաները այդպես քրիստոնեության հավատարմությունն էին ուխտերթով արտահայտում, այդ պաշտոնյաները այդպես եկեղեցու հավատարմությունն էին այդ ուխտերթի մասնակցությամբ արտահայտում, ապա այդ ուր էին այդ պաշտոնյաները, եւ որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ շաբաթ, ասենք, երկրում չէր ու պատարագի չէր մասնակցում։ Ինչու այդ պաշտոնյաները մյուս պատարակներին չէին մասնակցում։ Պատարակը ինչ կապ ունի եկեղեցական պատարակը, ինչ կապ ունի Նիկոլ Փաշինյանի մասնակցության չմասնակցության հետ։ Պարզապես վարչական ռեսուրսի կիրառման ապացույց եւ իր հայտարարությունը, որ ընդունում է այդ մասին, այնպես որ խոսել այդ երկրի թիվ 1 սրբապիղծից ուխտերթի կազմակերպման արդյունավետության, ուխտերթի կազմակերպման նպատակին հասնելու մասին ուղղակի աբսուրդ է եւ ինքը չարժե, որ այդքան մենք փորձենք խոսել նրա մասին։ Երկրի թիվ 1 սրբապիղծը ինչու է հարձակվել այսպես եկեղեցու վրա, ինչու է հարձակվել քրիստոնեությանը հավատավոր ժողովրդի վրա, որովհետեւ ինքը շատ լավ գիտի, որ ինքը լուրջ խնդիրներ ունի երկիրը իր իշխանությունը նորից հաստատելու, իր իշխանությունը վերարտադրելու, իսկ եկեղեցին այն թիվ 1 ուժն է, որ իզորու է համախմբելու ժողովրդին եւ եկեղեցին այն ուժն է, որի կոչով ժողովուրդը կարող է եւ կգնա այնպիսի ընտրության, որի դեպքում ինքը չի վերարտադրվի, ինքը միայն այդ խնդիրն է իր համար վերարտադրության խնդիր է լուծում եւ Նիկոլ Փաշինյանի արարքները, նրա թիմի արարքները այսօր վերլուծելը ավելորդ եթերի օգտագործում է, ավելորդ ներվերի քայքայում է եւ ինքը շատ լավ էլ հասկանում է, որ ինքը այդքան չկա, այդքան չարժե որ իր մասին խոսեն եւ օրը մի ինչ որ հիմարություններ է դուրս տալիս այսօրվա իր ապացույց խոսքերի վկայությունն էլ այն մասին որ այո մասնակցել են պաշտոնյաները բացի պաշտոնյաներից ով է մասնակցել թող ինքը նշի այն քաղաքացիների քանակը ովքեր որպես զուտ քաղաքացի որպես զուտ քրիստոնյա մասնակցել են այդ երթին իհարկե ոչ այդ պաշտոնյաներն էին իրենց կազմակերպած վարչական ռեսուրսի կիրառմամբ կազմակերպած թիմերը տարբեր տեղերից Իսկ ինչ մնում է որդիները կորցրած մայրերի մասնակցության մասին, ինքը լավ էլ երևի թե եթե լավ չի լսել, ապա թող փորձի իր թիմակիցներին կամ ներկաներին հաստատ տարբեր տեղեր նկարահանում են, լսում են մասնակիցներին, դրսում կանգնածներին նկարել են եւ թող տեսնի ու լսի թե ինչ էին ասում այդ որդիները կորցրած որդեկորույս մայրերը դրսից իրեն եւ եթե ինքը դա համարում է իրեն համար ողջունի խոսքեր, ես ոչինչ չունեմ ասելու
Չնայած ինչու ենք զարմանում, այդ Սյունիքից եկած Սյունյաց ողջունները ընդունող մարդը հազիվ էլ այդպես արձագանքի որդեկորույս մայրերի իրեն ուղված խոսքերին, այնպես որ էլի եմ կրկնում, երկրի թիվ 1 սրբապիղծը չի կարող քրիստոնեությանը, եկեղեցուն վստահություն հայտնող ուխտերթ կազմակերպի ու դա լինի բարեհաջող, հաջողված ուխտերթ, դա իր հերթական հեքիաթային իր մտքերի իրականացումն է անում, ինքն իրեն խաբում։ Բայց այս պատկերը ինչ բարձր կլինի ներողություն Մենք պիտի ընդունենք մեր մեղավորությունը եւ պատասխանատվությունը, որովհետեւ հիմա ըստ էության ստացվում է, որ մենք մի շատ կոպիտ սխալ ենք գործել երկար ժամանակ։ Մենք մեր եկեղեցուն մենակ ենք թողել հերձվածի հետ։ Մենք Հիսուս Քրիստոսին իր եկեղեցում մենակ ենք թողել այդ հերձվածի հետ։ Ու սա այսպես խոսում եմ մի մարդ, որը այս տիրադավների հետ դուրս է եկել հայ առաքելական եկեղեցու դեմ, որոնք այլևս է տիրադավներն եւ երթերթին հերձված են, մի մասին կարգալույս է սրբազանների մասին, չի դեռ սրբազանների մասին չի խոսքը, բայց քահանաներ կան, որոնք հենց այո եկեղեցական կանոնակարգով հերձվածներն են իրական, ու ինքը ինչ է ասում նաեւ, դա շարունակության մեջ խոսում է այն մասին, որ շարունակում է պնդել, որ առաքելական եկեղեցու վերնախավը աղանդավորական գործունեություն է իրականացնում, աղանդավորներով լցված հավաք են անում, ինչի խոսում նա։ Ինքը շատ լավ գիտի, որ իր ներկայացած պաշտոնյաների մեծամասնությունը որևէ աղանդավորական կողմնորոշում ունեցող ուղղության ներկայացուցիչ է։ Ինքը շատ լավ գիտի, որ հայ առաքելական եկեղեցին մենակ չի։ Ինքը շատ լավ տեսավ, որ իր կազմակերպած երթ 10 տիրադավների կազմակերպած հարձակումը Մայրաթոռի վրա ինչ արձագանք ստացավ հանրության կողմից, եւ ինքը շատ լավ հասկացավ, որ մեր եկեղեցին մենակ չէ, մենակը դու ես, մենակը քո թիմն է, մենակը ՔՊ-ն է, մենակը երկրի դավաճանության ուղին բռնած ՔՊ-ական թիմն է, որի գործունեության ժամկետին շատ կարճ օրեր են մնացել, այնպես որ խոսել եկեղեցու մենակ լինելու մասին ուղղակի աբսուրդ է, մեր հայ հանրությունը հայ առաքելական եկեղեցու հետևորդ է, ինչքան էլ դու փորձես հակառակը, ու ինչքան էլ դու ուզենաս, որ հակառակը լինի, հայ ժողովուրդը, հայ առաքելական եկեղեցու ամեն մի կոչին կանգնած է ի պաշտպանություն հայ առաքելական եկեղեցու եւ քո խոսքերը եկեղեցու մենակության մասին ապացուցում են քո իսկ մենակության մասին։ Դու ինքդ շատ լավ հասկանում ես այդ մենակությունը, դու ինքդ շատ լավ հասկանում ես, որ հանրությունը այլևս քո կողքին չէ, դու ինքդ շատ լավ հասկանում ես, որ քո թիկունքում կանգնած այդ պաշտոնյաները նույնպես քո հետ չեն, որտեղ ամեն մեկը մի աղանդի ներկայացուցիչ է, նույնիսկ դու ինչ աղանդի ներկայացուցիչ չես ներկայացնում, բայց մյուսներն էլ գոնե այդ աղանդից չեն։ Ամեն մեկը մի աղանդ է ընտրել իր համար։ Եվ դու ինքդ քո աղանդը, պաշտոնը պահպանելու աղանդն է։ Այնպես որ խոսել եկեղեցու մենակության մասին կարող է միայն քո նման սրբապիղծը խոսել, եւ քո նման սահմանադրական կարգը տապալող եկեղեցու լիազորությունների շրջանակը ներխուժող սրբապիղծն է եւ համոզված եղի եւ մեր հանրությունը շատ լավ գիտի ով է մենակ, ով չէ մենակ, եւ մեր հանրությունը հայ ժողովուրդը կանգնած է հայ առաքելական եկեղեցու կողքին, նրա համար վեհապարն է, իսկ դու ընդամենը դավաճան ղեկավար։ Միջավայրից բավականին մեծ քննարկման արժանացավ իր տիկնոջ տեսքներ այդ օրը եւ բացի այդ նա գիտեք երեք օր առաջ Սյունտիկինը գրել է, որ 2026 ոչ միայն կրթվելու, այլ մեզանից լավագույն տարբերակը կերտելու մասին պետք է խոսվենի։ Մեր սոցիալիստներից այսօր բան համացումների հետ ենք խոսում, ասում են բատարեք կերտեք ձեզանից լավագույնը, օրինակ այն ձեր այդ հավաքի ներկայացներից մեկին, որը նայում էր լրագրողի, այսպես ասենք, տեսախցիկին եւ ձայնից ինչ արտաթորակ ասած արտաբերում էր։ Խնդրեմ։ Գիտեք, խոսել, ասենք, Աննա Հակոբյանի մասին, ես եթերաժամը տրամադրել նրա մասին
խոսելը աբսուրդ է, ով է Աննա Հակոբյանը, ընդամենը Նիկոլ Փաշինյանի ասենք կինը, հա, եւ վերջ, ինքն իրեն առաջին տիկին է ներկայացնում, ինքը չիմանալով հանկարծ, որ երկրի առաջին տիկինը երկրի նախագահի կինն է, հասկանում եք, կարողա տենց մենք չգիտենք, ես չեմ կարող ասել, բայց ինքը իրեն ներկայացնում է առաջին տիկին, իրեն ներկայացնում է քրիստոնյա հավատավոր ժողովրդի ներկայացուցիչ, չգիտեմ ինչ հանդերձանքով, մենք բոլորս հիշում ենք, չէ՞, նա ինչպես ինչ հանդերձանքով էր գնացել վեհափառի կողքը նստել, ինչ այդ էր իր կերտած նորաձև կրթությամբ հայ քաղաքացին, այդ կեցվածքով, մենք բոլորս տեսել ենք նրա, հասկանում եք, նրա լսել ենք, կարդացել ենք նրա SMS-ները, նրա Facebook-յան հայտարարությունները, քաղաքացիներին դիմելու բառապաշարը եւ խոսել այդ կնոջ մասին եւ խոսել դրան զուգահեռ այդ կնոջ հայտարարած նորաձև կրթության ու նորաձև կեցվածքի մասին աբսուրդ է, հասկանում եք, նա շատ հեռու է հայ առաքելական եկեղեցու հետևորդի կեցվածք ունենալուց եւ ես չեմ էլ ուզում այլևս նրա մասին խոսել, ինքը չարժե, որ ես խոսեմ նրա մասին պարզապես։ Փաշինյանը երեկոյան գրեց, որ առաջին խորհրդի նիստ են անցկացրել, ինչ են արել դիալոգների հետ եւ այս պատկերը էլի տիկին Հենց դա է, գիտեք, դրա համար եմ ասում, առաջին սրբապիղծը ինչ որ խորհրդի մասին է խոսում, ինչ որ խորհրդի ժողովի, դու ով ես։ Դա մի հատ բացիր սահմանադրությունը եւ հասկացիր, թե վարչապետը ինչ լիազորություններ ունի, ընդհանրապես ինչ կապ ունի ինքը եկեղեցական ծիսակատարությունների կազմակերպման հետ, եկեղեցու կանոնակարգերի վերամշակման հետ, ով է ինքը եթե նույնիսկ հավատանք իրեն, որ ինքը քրիստոնեության հետևորդ է, հայ առաքելական եկեղեցու հետևորդ է, այդ հայ առաքելական եկեղեցու հետևորդ է, այդ երբվանից խորհուրդ կազմելու, խորհրդի նիստ հավաքելու, խորհրդով որևէ կանոնագիր փոխելու, կանոնակարգ վերամշակելու լիազորություն ունի։ Ինքը նույնիսկ այդքանը չի հասկանում, որ չխոսի այդ մասին բարձրաձայն։ Հասկանում եք, ինքը իր վրա տվել է լիազորություն, իր վրա վերցրել է լիազորություններ, որ բոլորովին չունի, ինքը ընդամենը չստացված, ցավոք սրտի 21 թվականին ենթադրենք, կա ողջամիտ կասկածուն են, որ լուրջ ընտրախախտումներով ընտրված, ուժի կողմից ընտրված վարչապետ է, ընդամենը, եւ ինքը այսօր այդ ամեն ինչի արդյունքում ինքը մեծամասնության ձայն ունենալով ինքը իրեն դարձրել է բռնապետ եւ իր բռնապետիկի լիազորություններով փորձում է իշխել նաեւ հայ առաքելական եկեղեցուն, իշխել նաեւ հայ առաքելական ձևավորել նաեւ հայ առաքելական եկեղեցու կանոնակարգ նոր, ինչպես ինքը փորձեց ու ներկայացրեց նիկոլիզմի թեզերը, այնպես էլ հիմա իր պատկերացման պետք է հայ առաքելական եկեղեցու համար նոր կանոնակարգ ձևավորի։ Դա չի լինի եւ ըստ էության էլի եմ կրկնում Նիկոլ Փաշինյան, դու երբեք չունես այդ լիազորությունը, դու նույնիսկ ես խիստ կասկածում եմ, որ հայ առաքելական եկեղեցու հետևորդ ես, ես նույնիսկ ողջամիտ կասկածներ ունեմ, որ որևէ աղանդավորական ուժի ներկայացուցիչ ես, բայց ամեն դեպքում դու այս պահին կատարում ես թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջը հարձակում հայ առաքելական եկեղեցու վրա, որովհետև հայ առաքելական եկեղեցին այն ուժն է, որ կարող է իզորու է համախմբել ժողովրդին, իսկ դու վախենում ես ժողովրդի համախմբումից, որովհետև ժողովրդի համախմբումը քո լուրջ, քեզ համար լուրջ վտանգ է վերարտադրվելու եւ թուրք-ադրբեջանական տանդեմի կատարման, նրանց պահանջների կատարման ամեն մի քայլը ուրիշ տեսանկյունից, ինչ տեսանկյունից էլ փորձես ներկայացնել, միևնույն է, հանրությունը դա շատ լավ հասկանում է ու շատ լավ գնահատում է։